աննախադեպ ակցիա Էջմիածնի բժշկական կենտրոնում, որը կազմակերպվել է Յոլյանի արյունաբանության ու ուռուցքաբանության կենտրոնի կողմից, որին մասնակցում է Արմավիրի արյան ծառայության բաժանմունքը։ Մշտապես դոնորի միջազգային օրվա կապակցությամբ պատրաստակամ եմ եղել հանձնել արյուն, դառնալ դոնոր և իմանալով Էջմիածնի բժշկական կենտրոնում արյան հանձնման այս ակցիան, ես ինքս նաև ցանկություն հայտնեցի հանձնել, որովհետև այն գիտակցումը, որ դու կյանքեր ես փրկում և որևիցե մեկի համար օգտակար ես, դրանից վեր ամենակարևոր բանը չկա։ Արյունատվությունը ինձ համար շատ կարևոր էր, որովհետև ես կարծում եմ, որ սա մի փոքրիկ քայլ էր այն մարդկանց օգտակար լինելու համար, ովքեր ունեն իմ արյան կարիքը։ Էջմիածնի բժշկական կենտրոնը միացել է արյունատվության արշավին։ Վստահ եմ, արշավը կլինի շարունակական։ Դոնորությունը, հանդես գալ որպես դոնոր, դա սոցիալական պատասխանատվություն է։ Դոնորը իր նվիրաբերված արյամբ ոչ միայն օգնում է արյան կարիք ունեցողին, այլ նաև իր առողջությանը։ Էջմիածնի բժշկական կենտրոնի արշավին միանալու հետ նաև միացել են Արմավիրի մարզպետարանի անձնակազմը, ի դեմս մարզպետի, Էջմիածնի քաղաքապետարանի անձնակազմը, ի դեմս քաղաքապետի, Էջմիածնի ոստիկանության բաժինը, Վաղարշապատի փրկարար ծառայության ջոկատը, ինչպես նաև հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Արմավիրի մասնաճյուղի անձնակազմը իրենց ղեկավարների հետ միասին։ Հաշվի առնելով Էջմիածնի բժշկական կենտրոնում դոնորության ցանկություն հայտնողների աննախադեպ մեծ քանակը, Էջմիածնի բժշկական կենտրոնը հայտարարում է դոնորության շաբաթ և սիրով էստաֆետը փոխանցում է Սևանի հոգեկան առողջության կենտրոնին։